չկա, կարաք պառկեք դե։ Նստեք։ Էլ ով տեղ չունի։ Անվճար տեղեր են բաժան։ Պարոն Շամշյան, դուք նստում եք, թե չէ։ Բարի, կարող ենք սկսել։ Դե էլբակյանցիներ, ծափահարեք ինքներդ ձեզ առաջին հերթին։ Այսօր հերթական գեղեցիկ օրն է Էլբակյան կրթահամալիրի համար, որովհետև ևս, երբ որ ամեն ինչ սկսվում էր, ունեինք մի քանի մարդ, որի դիպլոմ էին տալի։ Հետո տասնյակ, հետո մի քանի տասնյակ, հիմա արդեն հարյուրավոր մարդիկ միանգամից դիպլոմներ են ստանում և հասկանում են, որ ստացել են կրթություն և մեծ ճանապարհ ունեն կանաչ դեպի պայծառ ապագա։ Անցյալ տարի ասացի, որ այն դահլիճը փոքր էր, տեղափոխվեցինք էս մեծ դահլիճը, ինձ թվում է մի երկու անգամ էլ սենց կլինի, հետո արդեն գնանք համալիր։ Հետո Զեֆիրան որ կգա Հրազդան մարզադաշտ Ջեյլոն, հետո արդեն Էլբակյան կրթահամալիրը Հրազդանում է տալու իր դիպլոմները, հանձնելու է իր սաներին։ Դե ինչ, փաստորեն այսօր դուք կստանաք ձեր կրթության հավաստագրերը, և մարդիկ, որոնք որ դեռ չեն հասկացել, որ ստացել են կրթություն, վերջապես դա կհասկանան։ Բացի դրանից կունենանք խաղարկություն ավանդական, երջանիկ անձնավորությունը կգնա Եգիպտոս, ով է նա դեռ չգիտենք, դրա համար հորդորում եմ ձեզ մինչև վերջ մնալ այստեղ, որովհետև եթե դուք այստեղ չլինեք, մենք պետք է վերախաղարկավորենք։ Բացի դրանից այստեղ ունեմ լիքը մարսեր, տալու եմ հարցեր, պատասխանողները մարս են ստանալու։ Ով է սիրում մարս։ Ապրեք, իսկ ով է սիրում քյաբաբ։ Քյաբաբ սիրողները ավելի շատ են։ Արտակ ջան, մյուս անգամ պետք է քյաբաբ բերենք մարսի տեղը, մտածեք նաև դրա մասին։ Կամ շոկոլադապատ քյաբաբ, ինչու ոչ։ Так, բացման խոսքի համար այստեղ եմ ուզում հրավիրել Արտուր Էլբակյանին, համահիմնադիր Էլբակյան կրթահամալիրի։ Արտուր ջան, եկեք սկսենք ձեզանից, բուռն ծափահարություններ։ Ծափահարենք նաև մեր DJ-ին։ Խնդրեմ։ Ուզում եք քիչ, ահա։ Ողջունում եմ բոլորին։ Իմ համար այսօր պատիվ է մեկտեղում գտնվել Հայաստանի լավագույն կրթահամալիրներից մեկի ավարտական ուսանողների սաների հետ։ Այն, որ Էլբակյան կրթահամալիրում ստանում են մասնագիտական գիտելիքներ և ունենք պատրաստված կադրեր, արդեն հայտնի է առնվազն Հայաստանում և ոչ միայն Հայաստանում։ Եվ ուղղակի ևս մեկ անգամ կարող ենք փաստել, որ Էլբակյան կրթահամալիրում ստանում են ոչ միայն որակյալ գիտելիքներ, այլև ստեղծում են նոր ընկերություններ, նոր հարաբերություններ արդեն նաև ուսումնական պրոցեսից դուրս։ Շնորհավոր եմ բոլորիդ։ Եվ ևս մի կարճ մի քանի խոսք ու արդեն ձեր ժամանակը շատ չեմ խլի։ Ուղղակի ողջունելով ու խոսք ասելով բոլորին, կասեմ, որ մի վախեցեք երազելուց։ Բարձրացեք, մի վախեցեք երազելուց, նույնիսկ ամենամեծ, ամենամեծ դեպի նպատակները ձգտելուց։ Որովհետև այն մարդիկ, ովքեր որ չեն հաջողել, անպայման փորձելու են ձեզ ևս ներքաշել իրենց հոգեբանության, իրենց արժանվակարգերի մեջ ու ասեն, որ չի ստացվելու, չի լինելու, մի արեք, եղեք միջակ։ Այսօր միջակությունը ոչ մեկին պետք չի։ Ուրեմն չենք վախենում երազելուց, չենք վախենում առաջ գնալուց ու անելու այն, ինչը որ մինչև ձեզ ոչ մեկ չի արել։ Կանաչ ճանապարհ բոլորին, շնորհակալ եմ ձեզ։ Շնորհակալություն, Արտուր։ Մարտին Լյութեր Քինգի ամենահայտնի ճառերից մեկը, որը սկսում էր հետևյալ կերպով, է հիշում ինչպես։ Մարտին Լյութեր Քինգը ո՞վ էր։ Ոչ քյաբաբի մասին ենք խոսում, ոչ մարսի, հա։ Նա ասում էր. «I have a dream»։ Մանավանդ ինչ-որ մոտավորապես ասեց մեր Արտուրը։ Так, Այստեղ ենք հրավիրում Մարտին Լյութեր Քինգի մասին դեռ խոսենք, այստեղ ենք հրավիրում համահիմնադիր և գլխավոր հիմնադիր, կարծես թե և տնօրեն այս ամենի Արտակ Էլմադյանին, որը ծափահարություն է։ Արտակը հուզված է։ Բարև ձեզ, սիրելի շրջանավարտներ, շատ շնորհակալություն եմ հայտնում ներկա գտնվելու համար, ինչպես նաև մեծ շնորհակալություն մեր բոլոր հյուրերին, լրատվամիջոցներին, պարոն Շամշյանին իհարկե, մեր DJ Ռոլանդին, ի դեպ, Ի դեպ, ասեմ, որ ամեն անգամ, ամեն միջոցառման դեպքում մենք մի քիչ ավելի լավ ու մի քիչ ավելի ճոխ ենք կազմակերպում։ Առաջին անգամ է, որ մենք ունենք DJ, էն էլ սենց լավ DJ։ Արդեն ավանդույթ է դարձել, որ մեր միջոցառումը բարի բոլորիս կողմից սիրված պարոն Գլյումովը, մի հատ էլ մեծ ծափահարություն։ Շնորհակալ։ Ինձ թվում արդեն կարող ենք քոլեջում նաև քոլեջում, կրթահամալիրում ունենալ DJ-ի կուրսեր, հաղորդավարի կուրսեր, կարծեմ։ Հա, ինչու ոչ։ Այսօր քյաբաբի հետ կապված որ խոսացիք, մտածում կարելի է Էլբակյան fast food է դնել արդեն։ Այո, food court։ Էլբակյան food court, հաջորդիվ։ Ասեմ, որ այս գեղեցիկ միջոցառումը կազմակերպելը մեր ամբողջ թիմի քրտնաջան աշխատանքն է, հա, մեր մեծ թիմն է, որ այսքան լավ կարողացել է կազմակերպել, ձեզ այսքան լավ, ուրեմն, որակյալ կրթություն տալ, հա։ Մեր կրթահամալիրի մասին պատկերացում կազմելու համար կարող եմ շատ բան չասել, ուղղակի դուք ձեր շուրջը նայեք, դուք ինչքան շատն եք ու ինչքան լավն եք, ու մի հատ կուզեմ դուք ձեզ ծափահարություններ անեք ու շարունակենք, հա։ Շնորհակալություն Արտակ Էլբակյանին, առհասարակ շնորհակալություն Էլբակյաններին, որ ժամանակին այս ամենը հորինեցին։ Ամեն անգամ չեմ պատմելու, բայց շատ գեղեցիկ պատմություն է և վերջիվերջո մենք տեսնում ենք, որ տարից տարի սա իսկապես մեծանում է, սա շատանում է, բայց որակները և ոգին մնում է, այսինքն ընտանիք, կրթություն, դաստիարակություն, սա ամենակարևոր բաներն են։ Դե ինչ, փաստորեն կստանաք ձեր դիպլոմները, բացի դրանից կունենանք խաղարկություններ, բացի դրանից կունենանք հետաքրքիր և զվարճալի խաղեր, եղեք ուշադիր և ակտիվ։ Հիմա ես այստեղ եմ ուզում հրավիրել, կարգը ինչպես է, ես հրավիրում եմ ձեր դասղեկին, կուրսղեկին, ղեկավարին, նա գալիս է այստեղ, մենք ծափահարում ենք նրան, սիրում ենք շատ, հետո հրավիրում ենք արդեն իր սաներին և սկսում ենք այն ամենը, ինչի համար հավաքվել ենք։ Պարզ է, պարզ է։ Սկսում ենք դիպլոմներ հանձնման արարողությունը։ Շնորհակալություն, Ռոլանդ, Լիզա, չէ, բան եք ուզում ասել։ Ահա, բարձր ասեք, չէ՞։ Չեք ջղայնանում ձեր ուսանողների վրա։ Աշխատում եք, չէ՞։ Ջղայնացնում են, բայց ոչ։ Դե որ չեն ջղայնացնում, ինչի համար ջղայնանալ։ Եվ այսպիսով, ով իր անուն ազգանունը լսում է, գալիս է այստեղ։ Մարիամ Գրիգորյան, Արման Բարսեղյան, Աննա Մանվելյան, Էլեն Մոսինյան։ Էս ոչ մեկ չլսեց իր անուն ազգանունը։